Բարեցեցի բարեկալ ուստափակի ալիք շորցերեց ես մարտակը այսօր ես կանստեմ իմ զվանկան դառնալու եմ լեգենդա 6 բայց մի ուդարս չեմ անելու էտա խփեմ զվանկի ես անստեմ թող սա փոխվեն լեգենդա գրեմ 1 բայց երևի չեմ անստի էսի 2 էսե 3 չէ չանցամ 56 օբիտ Տասնը իրեք, սիո տղեք ճան, թո շարվեն հետա մի հատ։ Տղեք ճան մեկ, երկու սիրեք գնացինք։ Ու բում, այո, լեգենդա 6, եկեք փոխվենք դիկ մոլըդ։ Ոստեր, մերսի, բայց ճոգիք ժողորդ, սաղ զարշիտով էին մեկին կապամ։ Մեկը մեռավ։ Չէ, երկուս ավել ճիշտ, որտեղ մեկը մեռնելը դժվար։ Այլ չտեկեք դնենք մագնիում։ Փոխվեք այն, ինչ ուզում եք։ Պերկցում եմ քյասար, սիո տղեք ճան, դավայ գոլդը գցեինք, ամիրոպ եմ այդ գոլդը սպացեմ, միջև տղեքը փոխվեն, անմատես է կլ ընդեմ մարդկան որա փոխվում, ու պրավլենա, դնենք գոլդը մինուս, տղեք մենակ ես կարտում չեմ Հեսա, ասում չեմ տեսե, կողովանցամ չեմ տեսե, մալադեց։ Դավայ, մատ խպենք, ու տղեք ճան գոլդի մեջ խպեցին, գոլդուտումա, ու զրուխախախա, ու ինքը, շնարավորում ենք իրան, ու միատ էլ ենք գցում, Ես կարտոն, դա ախին չի եք խպում, այլ ես եմ ձեր գոլդը գցում, ինձ խպում եք մալա դես ձեզ ինչ ասեմ, ուրա գոլդը, սաղ ստեղ էին հավակվել, հա հենա գոլերի մոտա, եկեք լավ միատ բուբում, կանում դավո գոլդի վրա ճան ումը խպիմ ու տղեք ճան այս իրեք հատ գոլդնեք կգցեն կոսմսում իրեք մոլդ կոսմս հելնենք մեր կլանցին են դավոյն մեկ է մատ մեր կլան մաղջիկա իրանեքը կանչենք դե դավայ Նատե գրեմ գոչատ, գոչատ։ Դե տղեք ճան չէ ինք համարդ կալը։ Այո տարան լեգենդավ ես տզեց։ Կան չեմ դավոյին ու մեր կլանց մատ։ Ու դնենք խոսկի խորնետ, մագնյում, բիտվի, լաման, ոպշի մեկ հա ոնց որ։ Գոլդ պլյուս մի կրենք միատ, թո սաղմ ես պլյուս տնեն, բացենք սենց ռեգբի բես վորմատա, պարկուր, ստե լետը ձյն կոսմս, ու զակրտայա բիտվա, ո, լավատես տալույի զապուստից, մեկ է միջև մի դեղին, դրուզյա, որում կանչում ենք, վերով խաղացող են, մեկ են եբ այն, դավիթին, միրոպ է դավո հել, դավո չմտնեսըտ է, հետա միատել եմ բացում ներողություն, ավտոբալասը չեի հանել, բացում եմ իրան ու իրան, կանչենք, նանք եբա պիրոխոծիտ, ինքտել պիրոխոծիտ, հմի, եկեք սկա պիրով այս հել կամ երկու անգամ տանք, տղեք ճան,
մտան, կոնտրոլվա, մագնիկա պոմ ենքստե, մեկ երկու եկանացինք, վсё հասցրի մտան կարևորը։ Ձեր ջերել։ Խոսքի ջոկուկ մի անգամ արդի տեսեք գոլ ձեր ուզում գցեր, սիլիկան գցես չհասցրեց ինքը մտնել։ Իրեք հատ գոլ ենքստե գցելու։ Դա ոթու, նորմալ բան ունի։ Տղեկ ջան, ասեմ ինչ ռեգբի բացին, որտեվ ռեգբիում մեջտեղն էլի գոլդերը գցում նական զգուշ հալտենամ սաղը հլարի դու մենակ մեկ է եմ եկալանից մի օքե կա հենա լավ խելում ա վերև ընդե լավ քյասար գո տեսնենք արմ միայամ իտ մինուս չգցեսա գոլդ են խայտարակալ եմ դավում արի օգնեմ մերսի ախպեր բայց չէ ես է կփորձեմ ուտամ բայց հետաքրիք լինի Давай, кидай, все, кцем. Миро поймат не дорос просни. Все, кнут. Исо, даво, али окна. Трандемас, али. Небо. Астат. Лав, даво, или чем окни. Уровете в твой ранке утен. Эсхи, миатель. Всё, հիմա ժողովուրդ ջան, էսի դավ ինչ եմ օգնի, որովհետև դավայ գցենք ուխ դզեց։ Ստիտա, նայ դավը մի անգամ ինձ հրասկաշկա։ Սի այսենց մի հատ հետարաս հրասկաշկա կանեմ, թո դավոն հելի վրես, արա չէ, ուխ են սև գլայբանն ա ուտելու։ Վսյո, եկեք լավ, փոխվենք մի հատ վազ կրոմ, փորձենք մի հատ սիրում պարկուրով ուտենք, խոսքի, թե վազ մոլոտ մի հատ փորձենք։ Եկեք լավ մի հատ դնենք վասմոլը, փորձենք ռեսպիս ծակենք մի հատ դավ ընկելա։ Լանի, մի խանգարեք։ Դավանից ես նա Skype-ով գրես, տղեկ ջան, որ վիզովը խանգարելա, մի արա ախպերես, չարժի, գցում եմ գոլդը 1, 2, 3, հեսա գոլդը։ Ախ, այսով էր օրինակ, ես վաս մոլոտ եմ, տղեկ ջան, ինչի համար էլի, ես ձեր համար գոլդ գցեմ, դուք իսկակ խանգարեք, հա, մերսի, ինչ ասեմ, բոմբա։ Բոմբա հոպար։ Լավ, տղեկ ջան, գոլդերը ավարտվեց։ Ես վաս մոլոտը ով էր, խոսքի, ինչի համար։ Լավ տղեկ ջան, գոլդերը սպրծավ, հեսա, այս մուլտ ստայլներ, հա, գիտեմ, զգացիմ, սրան, վսյո, լավ տղեկ ջան, շնարավորում ենք գոլդը վերցնողներին, այսինքն բոլորին, եբային, ընդե, ով կար չկար, շնարավորում ենք իրանց, այսօր այսքանը, կանալ, լայքեր, պատպիսկա, ստեցյուն բոլորին։